Tezde bulma yaşam askanım kez. Tete bulma çem canacım kotesakı. Du boş. Tuzum este var zanrakı şer ujeğ. Du boş. Amen zırut kisat es tohnu koyt lavo. Du boş. Քիչ ես խոսում, որ հանկարծ բարերից միջով այդ էմոցիաները դուր չգա, որ տված կլինի, որ Արնուն հանկարծ ցուլանա, պահի տակ, փակվել ես աշխարհից ու մարդկանցից, կպել ես այս անհասկանալի ցեխոտ հողին ու դրա համար պատրաստ ես կյանքը տալ, ավելի ճիշտ մերն ես տանում արդեն Արնուն, մենակ դրա համար, որովհետև դու քեզ ստեղ զգում ես կարող ու պաշտպանված,